Հրանտ Դինքը հայոց ցեղասպանության վերջին զոհն էր։ Ստամբուլի Ակոս Թերթի խմբագրապետ Հրանտ Դինքի սպանությունը այսպես է գնահատում թուրք մտավորական եւ իրավապաշտպան Ռագիբ Զարաքոլուն։ For me, Hrant is the last victim of Armenian genocide. He always wanted better relation between Armenia and Turkey. Հունվարի 19-ին Հրանտ Դինքի սպանության 9-րդ տարելիցն է։ Ստամբուլում, Երևանում, եվրոպական մի շարք քաղաքներում կայանում են Դինքին նվիրված միջոցառումներ։ Շվեդիայի մայրաքաղաք Ստոկհոլմում Դինքի սպանությունը ոգեկոչում են արդեն 7-րդ տարին։ Դինքի վաղեմի ընկերն է Ռագիբ Զարաքոլուն։ Ասում է, որ Հրանտի ամենամեծ գործն այն էր, որ նա սկսեց կամուրջ կառուցել Հայաստանի եւ Թուրքիայի միջև, բայց դժբախտաբար այդ կամուրջի կառուցումը չի կարողանում ավարտվել։ Դինքը նրա խոսքով կարողացավ Պոլսահայ համայնքին տալ մեկուսացումից դուրս գալու քաջությունը։ He tried to save Armenian community in Turkey from isolation before Hrant and Agos and before their work. Armenian community was so isolated from Turkey, also from the diaspora. Գրող, Շվեդիայի գրողների միության անդամ Ազար Մահլուճյանը, որը չնայած հայահունջ ազգան ունին, ունի ոչ թե հայկական, այլ պարսկական ծագում, ասում է, Դինքին Շվեդիայում ճանաչում էին դեռ մինչև նրա սպանությունը, երբ նա ելույթով հանդես էր եկել Շվեդիայի խորհրդարանում. People knew about him and they knew that he is for peaceful solution for the conflicts and he is a person who is fighting for freedom of speech. Հրանտ Դինքի հիշատակին նվիրված միջոցառմանը մասնակցում էին հայ համայնքի ներկայացուցիչներ, շվեդ մտավորականներ եւ դիվանագետներ։ Հայ համայնքից, հայոց համայնքից հավաքված են համադրող կենտրոնից ներկայացուցիչներ, Եգիսան խորհրդից կան ներկայացուցիչներ, Հայդատից ունենք ներկայացուցիչներ նաեւ, եւ ունենք լրագրողների միություններից, որը շվեդական միություն է, իրանցից ներկայացուցիչներ։ Շվեդիայի հայ համայնքը ազգային տարբեր առիթներով միշտ հավաքվում է։ Դինքը իր սպանությունից 1 ամիս առաջ շվեդական Ուպսալա քաղաքում էր եղել հանդիպել համայնքի հետ։ Սպանությունից մի ամիս առաջ ինքը գտնվում է Շվեդիայում։ Եվ ինքը տեղյակ է, ես կարող եմ ասել, որ երբ որ հանդիպեցի իրեն, հետո իրեն հրավիրեցի Ուպսալա մեր քաղաքում միությունում հայ համայնքին հանդիպելու համար։ Եվ հանդիպման ընթացքում ես ասացի, որ իրեն եւ որ ներկայացնում է, ասի դու այնքան քո աշխատանքը վտանգավոր է, կյանքիդ վտանգ ես բարձր բնականաբար, ինքը ժպիտով ասաց, չէ, այդպիսի բան չկա, նամ չէ, ոչ ոք չգիտե, որ մի ամսից հետո իսկապես ինքը կնահատակվի։ 2007-ի հունվարի 19-ից 9 տարի անց Հրանտ Դինքի սպանության բացահայտման ուղղությամբ բազմաթիվ հարցեր մնում են անպատասխան։ Նաև այդ հարցերի պատասխանից է կախված կամրջի կառուցումը հայ եւ թուրք ժողովուրդների միջև։ Կարեն Հարությունյան, Հակոբ Մանուկյան, Ստոկհոլմ, Շվեդիա։